Թույլ տվեք ներկայացնեմ մեր կլինիկայի բազմաֆունկցիոնալ դեկոմպրեսիայի սարքը, որը ի տարբերություն մնացած նմանատիպ սարքերի բեռնաթափում է ոչ միայն ողնաշարը, այլ կարող է աշխատել ցանկացած հոդի բեռնաթափման վրա։ Պետք է նշեմ, որ պրոցեդուրան բազմաֆունկցիոնալ է ոչ միայն ձգման առումով, այլ նաև բուժման առումով։ Պրոցեդուրան բավականին հաճելի է, ոչ մի տհաճ զգացողություններ չի առաջացնում։ Հիվանդը եթե ունենում է ինչ-որ բացասական տհաճ զգացողություններ ընդհանրապես, կարող է սարքը ինքնուրույն անջատել։ Երբ մենք բեռնաթափում ենք տվյալ գոտին կամ հոդը, հաջորդ փուլը դա լինում է իր ֆունկցիոնալ իրավիճակ ստեղծած հոդի վրա իրականացնել ֆիզիոթերապևտիկ բուժում։ Դեկոմպրեսիայի արդյունքը ամրապնդելու համար անհրաժեշտ է շարունակել ֆիզիոթերապիա։ Կոնքազրային հոդի դեպքում կատարվում է բարձր ինտենսիվության մագնիտոթերապիա։ Մեր դեպքում BTL-ի SIS սարքն է, որի դեպքում ամրապնդում ենք մկանները եւ սնուցում ենք հոդը։ Եթե ունեք ցավ կամ վերականգնման կարիք, հենաշարժողական համակարգի ցանկացած խնդիր, կարևոր է այստեղ ժամանակին դիմել մասնագետներին եւ ինչու չէ չսպասել ցավին, այլ նաեւ մտածել կանխարգելման մասին, որովհետեւ որքան շուտ դուք դիմեք մեզ, այնքան ավելի արդյունավետ կլինի մեր բուժումը եւ կբարձրանա ձեր կյանքի որակը։